Համամերս գյուղից այդ շունը վախեցածա Պաշինյան վախեցածա այո ես էլ պասպորտը սրսկ 6 ամսեկան սրսկումներ արած ամեն ձևի փաթա Ժողովուրդ ջան, ողջունեմ, կոլորիտ կենացը։ Ժամը 7-ին Կապարի կենտրոնական հրապարակ։ Ճանաչ մեզ թե Մորացել Սիրկեր Փաշինյան, Կոմունիստ Պետրոսյան Քաջարյան։ Ուրախ եմ շատ, ես փաշտամ։ Մորացել եմ հանդիպել եք քանի անգամ։ Շնորհակալ եմ, ուրախ եմ։ Մոլի եկաբա Մոսկվայից մինչև ստեղ։ Ուրախ եմ շատ, ես փաշտամ։ Սաղին մզոսում եմ, բավական։ Բավական տասը։ Հանդիպում եմ։ Հանդիպում եմ։ Մենք ենք տերս Սյունիքի։ Շարժենք որ գրաֆիկից հետ չմնա։ Ահա փորձ արեք։ Ջե, մենք փառանք։ Բարի ճանապարհ, որտեր է հաջողվի։ Արքա։ Ամ փորտակի թերրու։ Հանդերի բարո։ Հաջողություն։ Ապագան դիքեր։ Սիրելի բոլորը, սուպեր է կարող ապել։ Սիրելի որոտանցիներ, նախ ուզում եմ իմ խոնարհումի շնորհակալության խոսքերը ասեմ ձեզ, որտոք այսքան ամուր կանգնած եք մեր հայրենիքի, մեր հողի վրա։ Երկրորդ ուզում եմ ձեզնից ներողություն խնդրել այս ընթացքում ձեր բոլոր ապրումների, անհանգստությունների համար։ Եվ ուզում եմ հավաստիացնել, որ դուք ոչ մի րոպե իմ մտքից չեք հեռանում։ Ուզում եմ համոզված լինեք, որ ձեր բոլոր ցավերը իմ սրտում են, ձեր բոլոր կարիքները իմ մտքում են, ձեր բոլոր երազանքները իմ հոգում են։ Եվ ես եկել եմ այսօր այստեղ վստահ այս երեխաների ներկայությամբ, եկել եմ շատ վստահ ձեզ ասելու, որ ապագա կա, որ ապագա կա, կա ապագա, բայց մենք իրար հետ այսպես ուս-ուսի տված պետք այդ ապագան հատիկ-հատիկ, քար առ քար իրար հետ ստեղծենք։ Եվ դուք այդ ապագայի կառուցման
առաջնագծում եք եւ ես ուզում եմ հանել իմ գլխարկը եւ խոնարհվել ձեր բոլորի առաջ։ Եվ ուրեմն երեխեք ջան, իրար հետ ապագա կա։ Ապագա։ Ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք ապագա։ Եվ ուրեմն ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Շատ ապրեք, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովին եւ խոնարհվում եմ բոլորին առաջ։ Լավ եք ջորջ։ Papikan. Aha, Tigran. Երեխեք, մեր լուսանկարի չեք ապ։ Եկեք սենց կանգնենք, եկեք դեմքով դեպին դեպ, Տիգրան ջան։ Եկեք, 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 շարվեք, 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 աննարի։ Երեխեք, դրենց արեք, որ բոլորը դո վեկտիվը տեսնեք։ Թուրքիան Վրաստանին հիշեցրեց Կարսի պայմանագիրը։ Վրաստանում Թուրքիայի դեսպան Ֆաթմա Ջերեն Յազգանը Նամախվանի հեկի կառուցման վերաբերյալ Կվիրիս Պալիտրաշապատվա ներկապնակ թերթին տված բացառիկ հարցազրույցում հույս է հայտնել, որ Վրաստանում թուրքական ներդրումները կլինեն նույնքան պաշտպանված, որքան Թբիլիսին կցանկանար պաշտպանել իր ներդրողներին Թուրքիայի տարածքում։ Հիշեցնենք, որ Ռիոնի կիրճում հիդրոէլեկտրակայանի շինարարությունը իրականացնում է թուրքական ԷՆԿ ընկերությունը։ 2020-ի աշնանից մոտակա բնակավայրերի բնակիչները և բնապահպանները բողոքում են շինարարության դեմ։ Վարչապետ Իռակլի Ղարիբաշվիլին Անկարայից վերադառնալուն պես չի բացառել թուրքական ընկերության հետ պայմանագրի վերանայումը։ Հունիսի 12-ին Նամախվանի հիդրոէլեկտրակայանի կառուցման դեմ պայքարողները եւ Վրաստանի իշխանությունները համաձայնության են եկել միջնորդության մեկնարկի պայմանների շուրջ։ Բանակցություններում ԷՆԿ-ի ներկայացուցիչներ չկային։ Դժվար թե Անկարան այդքան հուսահատ պայքար մղեր մեկ հիդրոէլեկտրակայանի համար, եթե այս պատմությունը մեկ գործընթացի մաս չլիներ։ Պատահական չէ, որ դեսպանը հիշեցնում է 1921 թվականի Կարսի պայմանագիրը։ Աջայրան անընդհատ շահարկում է Կարսի պայմանագրի համատեքստում։ Շահարկողները թիրախավորել են հիդրոէլեկտրակայանը կառուցող թուրքական ընկերությանը եւ արդեն սկսել են գործընթացներ, հայտարարել է Թուրքիայի դեսպանը։ Հիշեցնենք, որ Կարսի պայմանագրով Վրաստանը ստացել է Բաթումիի տարածաշրջանը Արարատ լեռան դիմաց, որը Հայաստանից անցավ Թուրքիայի վերահսկողության տակ։ Այժմ Աջայրան գտնվում է Թուրքիայի հզոր տնտեսական էքսպանսիայի տակ։ 2000 թվականին Վրաստանի խորհրդարանը քննարկել էր Կարսի պայմանագրի չեղարկման նպատակահարմարությունը, բայց համարել, որ այն չի սպառնում երկրի ինքնիշխանությանը։ Հարցին, թե ով կամ որ երկիրը կարող է կանգնած լինել դրա հետևում, Յազգանը պատասխանել է, որ մենք պետք է աշխատենք դրա վրա եւ պարզենք։ Ենթադրաբար այս ուժի փոչերը գոյություն ունեն ինչպես Վրաստանում, այնպես էլ արտերկրում։ Երբ Թուրքիան սկսում է խոսել Վրաստանի ՆԱՏՕ-ին, ԵՄ-ին անդամակցելու մասին, այդ ճնշումը միանգամից մեծանում է։ Ռուսաստանին նշելու համար ձեռքի տակ ոչինչ չունեմ։ Վրաստ-թուրքական համագործակցության ճշնամիները կարող են լինել ոչ միայն Ռուսաստանում, այլ նաև Եվրոպայում եւ այլ երկրներում, որոնք չեն ցանկանում լավ հարաբերություններ մեր երկրների միջև, ասում է Ֆաթմա Երեն Յազգանը։
Հիշեցնենք, որ հունիսի 12-ին, երբ մեկնարկեց ՀԵԿ-ի շինարարությունը դադարեցնելու բանակցությունը, ԱՄՆ-ի և Վրաստանի միջնորդությամբ ազատ արձակվեցին 15 հայ ռազմագերիներ։ Վրաստանը մերժել է ռուս-թուրքական 3+3 պլատֆորմին միանալը։